Սահմանափակ կարողություններով մարդիկ, ովքեր չեն կարողանում խոսել եւ շարժվել ընդհանրապես, սակայն ունեն գիտակցություն, կարող են հաղորդակցվել համակարգչային սարքի միջոցով։ Գյուտի հեղինակը Բելգիայի Կաթոլիկ համալսարանի նեյրոֆիզիոլոգիայի բաժնի պրոֆեսոր Մարկ Վան Հյուլն է, ով այս օրերին գտնվում է Հայաստանում։ Այս տարվանից, քանի որ շատ պետություններ են ինտեգրվել այս նախագծի մեջ, մենք կարողացել ենք կատարելագործել սարքը։ Եթե նախկինում այն իր մեծության եւ բազմաթիվ լարերի շնորհիվ հարմարավետ չէր հիվանդի համար, այսուհետեւ սարքը աշխատում է հեռակառավարմամբ։ Ըստ գիտնականի, հիվանդի գլխին հագցրված դետեկտորը համակարգչի միջոցով հնարավոր է դարձնում նրա մտքում արտասանած բառերը տեսնել էկրանի վրա։ Նոր տարբերակով հիվանդից բառը ընտրելու համար երկար ժամանակ չի պահանջվում, ու մի քանի րոպե մենք կարող ենք իմանալ, թե ինչ է ուզում հիվանդը ասել։ Օրինակ, եթե հիվանդը ցանկանում է ասել բառը, ներկայացված այբուբենում հայացքով ընտրելով դետառը, այն արդեն գրվում է, սակայն դա աշխատում է նաև T9 համակարգով։ Այսինքն, բայից հետո համակարգիչը տարբերակները առաջարկում եւ անհրաժեշտ բառերը անմիջապես հիվանդը ընդունում է։ Սարքից օգտվող հիվանդներն առայժմ այնքան էլ շատ չեն, գնի պատճառով այն արժե 7000 եվրո։ Մեր նպատակն է սարքը հասանելի դարձնել դրա կարիք ունեցող հիվանդների եւ նրա արժեքը հասնել 300 եվրոյի, որքան դարժե ամերիկյան տարբերակի նախատիպի պարագայում։ Ըստ պրոֆեսորի, սարքից կարող են օգտվել նաև առողջ մարդիկ ռազմական և քաղաքական նպատակներով։ Պրոֆեսոր Մարկ Վան Հյուլը բացի այս սարքից աշխատում է նաև մեկ այլ սարքի՝ մարդու էմոցիաները կառավարելու համակարգի վրա։ Վերջինը ստեղծվել է հաշվի առնելով այն հանգամանքը, որ մարդ կարողանում է իր էմոցիաները կառավարել երաժշտությամբ։ Մենք տարբեր երաժշտություն ենք առաջարկում մարդուն և նրա ընտրությամբ մեր սարքի միջոցով հասկանում ենք, թե ինչ տեսակի էմոցիաների հետ գործում ենք և դրա համար լուծում առաջարկում։ Փորձարկումների համար գիտնականը դիմել է ջութակի օգնությանը, որ ըստ նրա առավելագույնս է կարողանում ապահովել ցածր և բարձր մեղեդային անցումներով զգացողությունները, իսկ այս հարցում նրան օգնում է Բրյուսելում հայտնի հայազգի ջութակահար Տիգրան Մայթեսյանը։ Նելի Լազարյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։